Սիրելի հայրենակից, Հայաստան համահայկական հիմնադրամը մեկնարկել է «Մենք ենք մեր սահմանները, բոլորս Արցախի համար» համազգային դրամահավաք, որին միանալու համար պետք է այցելել www.himnadram.org, ընտրել հաճախականությունը, ամսական կամ միանվակ, ընտրել արժույթը, որով ցանկանում եք նվիրատվություն կատարել, նշել գումարի չափը, ընտրել վճարման համակարգը, բանկային քարտ կամ PayPal, որի վճարման հասցեն է info@armeniafund.org, համաձայնվել դրույթներին և սեղմել նվիրաբերել կոճակը, գրանցվել կայքում Facebook-ի կամ Gmail-ի միջոցով կամ ստեղծել նոր հաշիվ, կրկին հաստատել վերոնշյալ դաշտերը, սեղմելով նվիրաբերել, հաջորդիվ լրացնել բանկային քարտի տվյալները, սեղմել send password, ստացված կոդը լրացնել դաշտում և հաստատել գործարքը։ Մենք ենք մեր սահմանները, բոլորս Արցախի համար։